Բարև ձեզ, Բարգարուս Մարտին Գիմլալիկ, ձեր հետ է Մարտինը եւ ես Արտակը եւ մենք այսօր կշարունակենք մեր ծերյան։ Իդեպ ասեմ, որ այսօր նախորդ ժամ ձեզ ասել եմ, որ հաջորդ օրը կգնանք, իսկ արդեն օրը փոխվել է։ Մենք հիմա կգնանք, հիմա Սպարտակն էլի հետևից գալիս է։ Օ, սկիլետ։ Աշատ լավ, հա, բայց Սպարտակ զգուշեն գլում ես ներքամասը կավակրի բերելի, ա, ես գիտեմ ոնց թաքուն ձևը մտնենք, արի մետևից։ Ես արդեն ինչ-որ գումարի զգուշ կրիպեր չլինի, թե չէ պայթելու է։ Ոչ, այդպես ես արդեն լիքեր եմ դրել։ Նայես, ես կքանդեմ, ահա, շատ զգուշ, օրո։ Բախտներուս պես, տակներում բան կար։ Մի րոպե, մոտ ցագումա, մի րոպե, ես տեսնեմ։ Մայս այսպես քորելով գիշն եմ ներքև։ Այդ եթե ցած է սինանան մի րոպե, ուղղակի լագում է։ Գիտեմ, անթարթ ինձ մոտ լագում է։ Ու դա շատ վատ է, ժողովուրդ ասի որ այ այդ մի բանի համար Minecraft-ը շատ եմ սիրում, բայց լագելու համար ընդհանրապես դուր չի գալի Minecraft-ը։ Այմա չեմ ուզում ռիսկի դիմեմ, որովհետև այնտեղ կլինի TNT 120-ով համոզված եմ։ Սպարտակ չգնաս, չգնաս։ Ու փրկվանք։ Թակարված սունդուկ չկա ոն։ Օմա, տեսնում եք դյուզ զրահել կա։ Այսինքն մոտ համարա դա փտած մտել։ Օ, ոսկի քթանք։ Օք, ես ազամացում եմ քթա։ Ա՞։ Տես շատ լավ է հիմա։ Հիմա շատ զգուշ է, բան, Սպարտակ։ Պիտի TNT-ները քանդենք։ Երազանի, ասենք, մոտը լույս է։ Լույս չէ։ Այո։ Շատ լավ։ Ահա, մի զվարճալի փոսած։ Հիմա այդի, այո, տակը փշրա է, շատ վատ է այդ արդեն։ Զգուշ ահա ֆու։ Բայց ռիսկի դիմեմ։ Այս քես փակել։ Այս քան փակել։ Այո, այո։ Ահա, այ մորացել եմ, որ վերևով ենք ընթանալու։ Հա, լավ, սենց էլ տա ճանապարհ կա, կարելի է սենց էլ բարձանալ, ահա։ Ահա, եւ մենք կտանք այն ինչ մեզ պետք է։ Հիմա ես կգնամ եւ իմ ու եւ Սպարտակի համար ձերի որոնում։ Քո թամ կա Սպարտակ։ Այո, թամ դեպի։ Ուղղակի շատ հրաշալի է։ Հիմա գիտես ինչ անենք։ Մենք մեծ սունդուկ կամ էս պետք սարքել։ Բայց հիմա մինչ այդ հիմա փետ էլ կարևոր ունենք, այս քիչ քիչ երկի։ Ստե մի հատ էսա մեծ ես սունդուկ սարքեմ, աշը 3 հատ հաստա չէ։ Մենք ամբողջ 12 հատ եք տակը մնաց։ Իսկ ես հավաք Մայս այսպես, հիմա տեղադրեցի ուր է քո թամբը որտեղ է։ Չնայած լավ, սպասի, սկզբից իմ թամբով դեմ գնա, որովհետև շատ հնարավոր է, որտեղ չեմ կարող իմ հետ վերել ձիուն։ Հա, իդեպ դու հավաքես այն կոդը, որ ասենք մերմես Էլաշելածը մոտը դեմ մնում։ Հավաքել ես։ Հավաքել եմ, բայց դեռ չքան։ Ահա։ Դե շատ լավ է, բայց ես չեմ հավաքել, չգիտեմ քիչ չեմ կարողանում։ Դա այդքան էլ էական չէ, ես էլ չեմ էլ դժվար էլ մեռնեմ, որտեղ այնպեսի տեղ է, որ հաստատ չեմ մեռնի։ Հիմա աղեղել եմ եկալ, ես սկիլետը սատկեց եւ ես աղեղ վերցրեցի։ Դե շատ բաժարտա գրվում եք ալիքի եւ լայք եք դնում։ Ինչո՞ւ հարցեր են առաջանում կամ ինչ-որ բաներ ձեզ պետք գալես, ինչպես թե սար, ինչպես սարքել տվյալ բան, ասենք, պեչենի բանը։ Մեզ գրեք կոմենտներում, անպայման
ձեր հարցերին կպատասխանենք, բայց ես գնամ եւ խոզ եւ կով, տեսնում եմ Սպարտակ հոսը ձիերը մկտեն, շատ լավ է։ Կամ ոնցինք այդ ինչը գործում ենք ստացենք, ինչը գործում ավելացնենք ասակարոն, ապանցան գրեք, ես մադուս եմ կաջարդեն, ես տարս ուգան, արդեն տենտենիայի հավարսել են, ես էլ արդեն իմ ձյուկին հատարեմ ասել եմ ու շոտ լավ ձյուկա, մայս տեղի կովերին խոզեն խսպսվանում եմ ու առակ վերադարնա մեր տուն, ոյս իշքան խոզուկով կա, Սպարտակ ինչ մեզ այն տեղը, որտեղ ես մենք վերածնվեցինք, այդ կողքով աջ թեքվիր և արիր, ստեղ այնքան կենթանի կա, լավ ես մակ կան այդ ինձ այս շատ վատեղավ այ, որ եղանակը անձևան եղավ, ոհո, կայցակա խպում դա շատ, շատ շատ վատա, ժորդ, հիմա ես իմ ձյուկին վերցնեմ ու կգնամ, բայց ընդեղ ես ու Սպարտակը ջորբան կսարկենք, հիմա գնամ ես Սպարտակի չնայս չէ ինքը պիտ պետքագա, որտև ես չեմ կարիր համար կանսարկեն, պես որ այն հավատարիմ լինի, բայց հիմա մի փոքր աշխարհը ուշ է բացում, հա, մայս վերադառնում եմ գյուղ, Սպարտակ, շատ արագությամբ եմ վերադառնում, որտև զոմբիներ կան շատ, սկիլետ, կրիպեր, ամեն ինչ կա, ֆակու, Սպարտակ Էնդերմենը կա, ես մի ուղակի խոճապում եմ, ոչ, բայց չեմ հասկանում ձյուկին որտեղ տնեմ, որ չվնաս կինա, չվնասեն նրան ավելի ճիշտ, որտեղ ձյուկ ես, ես ասեմ կայանեմ, այս իմ ձյուկի վայրը գտել եմ, թե որտեղ իրեն պահեմ, բայց միայն թամենը մնում եմ երկա դուր լինի և վերջ, հիմա ես գամ առակ ստեղ և դուրը սարկի, խոր չէ տա հիմա գնայր, որ որոնումներով այդ, ես իրոր ողջ եմ կմացի, դու ետ արիր և հետո ես գնամ աղջուտ իմ հետա ես գգաս, որտև ես ընտեղելի կենթանի էր կարոր պետք ասպանենք, դրա համար հետ արի, իրար հետ կգնանք, աշխատի շատ կանքը վերցնես, որոտև ինչպես ես շատ վիդյոներ եմ նաև, ովտել որ շատ կյանքերով վերցնում, դրա համար շատ կյանքով վերցնում, որ կարողանա առակ ընթանալ, հիմա, Սպարտակ կարող ես շուտ հետ գալ, որտև մենք այսքանով պետք ավարտենք մեր վիդյոն, այս ես ախում ես գրադարում ենք մոտ, այդև, այսպես իմ ձյուկին աս գեղեցիկ կայանման վայր եմ գտել, իմը մեկ շարկ է լսված ու երեք հատ ավել, այս կոնքը տասես կուզել չորս հատ ավելին էլ, բայց որ Էնդերմեն հախանք, եվ մա կաղողը շատ առակ վերադարնալ, այդ է խասում տանք, ահա, իմա, առակ վերադարձիր, արի ասեմ, ես կուզինա չէ, հա, չեմ կա ես նստեմ, ուրեմ կուրնա, նա, ուր ես դու հինա, հա, անտեսանել զելի այս խմել, էլ ես ու առատն եմ, հա, հիմա ձյուկիտ վեկալ արի ասեմ, կցի տեղ, մա, սպասի եկա, բաս ես այդ կատիկ դուր բերեմ ու այսքանով մեր վիդյոն ավարտենք, այս ամդները, հիմա ես եկ այոգնությամ համ զոմբիների, համ էլ սկուշ քոձի ուկ ինչը վնասի զոմբին, լավ, հիմա արի գնենք տուն և ավարտենք մեր առավ վիդյոն, հիմա պատանա